Այս պահի դրությամբ ինչ ինֆորմացիա ունեք, վայրէջք կատարել է, հասկանալի է, իսկ տեղյակ եք, ինչ որ պրոցես արդեն եղել է օդանավակայան, որովհետև հակասական տեղեկություններ կային դրսում, մեկն ասում էր, որ արդեն կարծեք տարել են, մեկն ասում է, սպասում ենք այս մուտքով պիտի դուրս գա։ Ճիշտն ասած, տեղյակ չեմ, որովհետև այս ընթացքում ձեզ հետ էի զրուցում, հիմա կճշտեմ։ Դուք այսօր 4-ին եք վերադարձել Մոսկվայից, չկարողացաք համոզել ձեր ամուսնուն, որ ամեն դեպքում վերանայի որոշումը, որովհետև 6 տարի դատվել նշանակում է 6 տարի հետաձգել իր քաղաքական պլանները, որովհետև ինքը քաղաքական պլաններ ուներ և դրա մասին հայտարարել էր և իրեն ընդունել էին որպես ընդդիմության միասնական թեկնածու։ Ու կարծես թե նախապատրաստական աշխատանքների մեջ էին, համենայն դեպս անընդհատ մենք հարցազրույցներից այդպիսի ընկալում ունեինք։ Ճիշտ է, ես այսօր ժամը 4-ին եմ վերադարձել, Դավիթի հետ միասին էի։ Որպես կին, առաջին արձագանքս եղել է, որ չվերադառնա, սակայն ինքը միանգամից մերժել է ու ես ինքս հասկացել եմ, որ շատ սխալ առաջարկ եմ արել։ Արդեն հայտնի դարձավ, որ ինքնաթիռից դուրս գալիս հենց կալանավորել են։ Այո, հա։ Հա, այդ եմ ասում։ Ուրիշ բան չի։ Դե ես ուրիշ որևիցե բան չէի սպասում, անկեղծ ասած, այս իշխանություններից։